Սարահարթի մանկական արվեստի դպրոցի սան Արեն Նոնինյանն է, սովորում է ՇՎ-ի բաժնի 4-րդ դասարանում։ Արենն արդեն երկրորդ անգամ մասնակցել է վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնին և ազգային նվագարաններ անվանակարգում զբաղեցրել առաջին պատվավոր տեղը։ Հունիսին Արենը որպես հաղթող կմեկնի Իտալիա մասնակցելու միջազգային մրցույթ փառատոնին։ Այս առիթով Արենը շատ ուրախ է, քանի որ Իտալիան նրա համար երազանքների երկիր է։ Ես նվագեցի կոնցերտային էքսպրոմտը և հովերգական պարը, չէի սպասում, բայց ասեցին, և ես եմ շատ ուրախացել։ Դասատու Սարգիս Ալեքսանյանի խոսքով Արենն առաջին հերթին շատ պատասխանատու աշակերտ է, երաժշտական շատ մրցույթների է մասնակցել և հաջողություններ ունեցել։ Սկզբում, որ մենք սկսել ենք, մի քիչ փակ էր ինքը, բայց գնալով իր տաղանդը բացահայտել ենք, աշխատասիրությամբ շնորհիվ Արենը հասել է այն արդյունքին, որը որ այսօր ունենք, շատ աշխատասեր է, նվիրված է, սիրով է հաճախում։ Իսկ դպրոցի տնորեն Ամալիա Աբաջյանը հպարտ է իրենց սանի հաջողությամբ, Արենը ոչ միայն դպրոցը, այլև Ալավերդին է ներկայացնելու Իտալիայում կայանալիք մրցույթին, ասում է. Իսկապես մեր աշակերտները մասնակցել են բազմաթիվ մրցույթ փառատոնների և պատվաբեր տեղերով են վերադարձել, սա առաջի դեպքն է, որ մեր աշակերտներին այսպիսի սենց բախտ է վիճակվել, որ պիտի մասնակցի Իտալիայում և նվագի Իտալիայի սիմֆոնիկ նվագախմբում։ Արենը Իտալիա կմեկնի հունիսի 27-ին, մրցույթին նա կներկայացնի Ալեքսանդր Սպենդարյանի ղայթարման։ Պատանի ՇՎ-ի ահարն այնտեղ նաև վարպետության դասերի է մասնակցելու, ասում է ամեն ինչ անելու է իր քաղաքի Իտալիայում պատվավոր ներկայացնելու համար։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։